գիտեմ էլ ինչ ասեմ։ Անես տարիների ընթացքում դու մենք տանիքի անդամ ես դարձել։ Ասա որ գտես։ Լավ։ Մենք բոլորս էլ քեզ մենք տանիքի անդամ ենք համարում։ Կգամ։ Գիտես գոնե մի անգամ պետքա Պապանյան լիարժեքս գամ։ Բոլոր իրա կողքին պետքա լինեն։ Համաձայն եմ։ Գիտեմ որ դու գտես։ Շնորհակալ եմ։ Տիգրանը ինձ համար շատ կարևոր մարդ է։ Պապան քեզ շատ ասել։ Մեզանից անկախ ձեր կյանքն ունեք, ինչու եք երկստել վախենում դրանից։ Գնամ պատրաստվան, ես աշխատանքից հետո կգամ մոտդ։ Լավ։ Դե մենք Աննայի հետ քեզ կճանապարհենք։ Մարդ թող Աննան չկա։ Դե լիզ, Աննան ինքն է որոշում, ես կարծում եմ, որ կգա։ Լավ։ Հավատս չի գալիս, որ գնում ես։ Չեմ ուզում, որ գնաս։ Բայց գիտեմ, որ գնալը ճիշտ է, որ դու գնալով նոր կյանք ես սկսելու։ Մար վերջացրու։ Ուղղակի իսկան տարիներ միասին ենք եղել ու հիմա առանց քեզ անսովոր կլինի։ Բայց ես վստահ եմ, որ քեզ համար շատ լավ է լինելու։ Մար։ Կհանդիպենք։ Բարև։ Բարև։ Շատ գեղեցիկ ծաղիկներ են, բայց Աննան էստեղ չի։ Ոնց էստեղ չի։ Ինչի դու չգիտես։ Ասաց, որ տուն է գնում ու քեզ կզանգի ճանապարհին։ Ինչի համար է տուն գնացել։ Լավ չէր զգում։ Չհասկացա, վատ էր, հա։ Հա, մի քիչ ցույլ էր իրան զգում։ Աստված իմ։ Հա, բայց մի անհանգստացի, նորմալ աղի է, բոլոր աղի կանանց հետ էլ տենց լինում է։ Չէ, նորմալ չի։ Նորմալ է, Վարդան, մի անհանգստացի, իրանց թույլ են զգում բոլորն են։ Լավ, Աննա, պարզ, ես թողեմ ստեղ, հա։ Չաղել, պապ, լավ չես։ Ուղղակի վերջերս հաճախ ես կողքդ բռնում։ Չէ, չէ, Նարեկ ջան, լավ, ամեն ինչ կարգին անել, ստանալու կարիք չկա։ Բայց դու առատվանին սենյակից դուր չես եկել, հաստատ լավ ես։ Նարեկ ջան, ին վերք է ուղղակի մեկ-մեկին հիշեցնել է տալիս։ Պապ, բիզ եթե բժշկի դիմենք։ Կարիք չկա, արդեն 10 տարի անցել, ոչինչ բան չի եղել, չի լինի։ Ես արդեն ողրանում եմ, որ ինչ-որ ժամանակ վրա կրակել են։ Ճիշտ էր արել ես, մոռացիր։ Անցյալից պետք է հիշենք միայն այն, ինչ մեզ ապագայում պետք է գալ, ու իսկ մենք հիշելու շատ բան ունենք, Նարեկ ջան։ Պապ, բայց ինչ ա եղել, դու շատ ես փոխվել։ Առաջ ուրիշ էր, իսկ հիմա անդրամադիր ես, հայերով չես խոսում, սենյակից դուր չես գալիս։
Ինչ անեմ, որ քեզ լավ զգաս։ Ոչ իմ։ Կարևորն այն է, որ դուք կողքիս եք։ Ինձ էլ ուրիշ ոչինչ պետք չի տալիս։ Բայց ամեն դեպքում շատ ես փոխվել, պապ։ Շատ։ Քեզ ինչ-որ բան է տանջում։ Ես չեմ կարող երկար մնալ, ներքևում շատ մարդ կա։ Գիտեմ, ոչինչ, մենք պետք է խոսենք։ Գուցե ես քեզ արդեն հոգնեցրել եմ, բայց պետք է ասեմ։ Դրա համար ես կանչել, ես չեմ ուզում ես թեմայով խոսել։ Ես խնդրում եմ քեզ ուղղակի, որ լսես ինձ։ Երկար բարակ չեմ խոսի։ Ուղղակի խնդրում եմ, ամուսնացիր ինձ հետ։ Արամ, ես արդեն ասել եմ։ Հասկանում եմ քեզ, բայց եվս մեկ անգամ մտածիր ու ասա ինձ պատասխանը։ Արամ, ես չեմ ուզում ամուսնանալ։